Ռուսաստանի Դաշնությունը ողջունում է Թուրքիայի եւ Հայաստանի երկկողմ կապերի կարգավորման գործընթացը, այս մասին նշել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի հետ համատեղասուլիսի ժամանակ։ Կազմակերպվել է Հայաստանի եւ Թուրքիայի ատուկ ներկայացուցիչների հանդիպումը, մենք ողջունում ենք Հայաստանի եւ Թուրքիայի միջև երկկողմ կապերի կարգավորման գործընթացը եւ մեր կողմից պատրաստ ենք համատեղ աշխատանքի, որը թույլ կտա խորացնել համագործակցությունը հարավային Կովկասի երկրների միջև, ասել է Լավրովը։ Լավրովը նաեւ նշել է, որ Մևլութ Չավուշօղլուի հետ հանդիպման ընթացքում քննարկել են Սիրիայի, Լիբիայի եւ Լեռնային Ղարաբաղի հարցերը։ Պաշտպանության նախարարության մոտ կանգնած Արմենիա 24-ի աղբյուրը տեղեկացնում է, որ Ադրբեջանը զգալի ուժեր է կենտրոնացնում Նախիջևանի Հայաստանի սահմանակից հատվածում, մասնավորապես Սադրակի շրջանում։ Ըստ մեր աղբյուրի, Ադրբեջանն ուժի ցուցադրման փորձում է Հայաստանին ստիպել գնալ որոշակի զիջումների, սակայն այս պահին անարդյունք։ Հայաստանի կառավարության ու ռուս խաղապահների աջակցությամբ իրականացվող բանակցությունների շնորհիվ ադրբեջանական կողմը մարտի 16-ին սկսել է Արցախում վնասված գազատար խողովակի վերանորոգման աշխատանքները։ Արցախի տեղեկատվական շտաբը հայտնում է, որ պայմանավորվածության համաձայն գազամատակարարումը կարճ ժամկետում կվերականգնվի եւ Արցախի իշխանությունները գործադրում են բոլոր ջանքերը, որ դա տեղի ունենա ժամ առաջ։ Արցախի տեղեկատվական շտաբից նաեւ հորդորում են բոլոր բաժանորդներին պահպանել զգոնություն եւ համոզվել, որ գազամատակարարման վերականգնման պահին գազի արտահոսք ու արտակարգ պատահար տեղի չի ունենա։ Արմենիա 24-ին մոտ կանգնած աղբյուրը տեղեկացնում է, որ Ռուսաստանից Հայաստան հացահատիկ ներկրողներին ռուսական կողմը չի տրամադրվում, այսպես կոչված ֆիտոառանց, որի հացահատիկի արտահանումը երկրից անհնար է։ Ըստ մեր աղբյուրի, արգելքը վերաբերում է ցորենին եւ գարուն եւ չի տարածվում այլ հացահատիկային մշակաբույսերի վրա։ Հայ ներկրողներին տեղեկացրել են, որ արգելքը սահմանված է մինչեւ մարտի 17-ը, իսկ դրանից հետո այն կհանվի, թե կերկարացվի, այս պահին հայտնի չէ։ Արմենիա 24-ը պարբերաբար կտեղեկացնի այս ոլորտում տիրող իրավիճակի մասին։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի գրասենյակի այսօր հրապարակած կանխատեսման մեջ ասվում է, որ եթե Ռուսաստանի ներխուժումն Ուկրաինա վերածվի երկարատև հակամարտության, ապա արևելյան Եվրոպայի 44 միլիոնանոց բնակչության գրեթե 30%-ը կարող է աղքատության շեմից ցածր հայտնվել, իսկ եւս 62%-ը կարող է հայտնվել աղքատության մեջ 1 տարվա ընթացքում։ Նշվում է, որ տնտեսական տագնապալի անկումը եւ այն տարապանքն ու դժվարությունները, որը պատերազմը կբերի, առանց այն էլ տրավմայի ենթարկված բնակչության այժմ պետք է ավելի սուր ուշադրության կենտրոնում լինեն եւ դեռ ժամանակ կա կասեցնելու այս մռայլ հետագիծը։ ՄԱԿ-ի զարգացման ծրագրերի գրասենյակը միաժամանակ կոչ է արել անհապաղ դադարեցնել հակամարտությունը։ Չեմպիոնների լիգայի 1/8 եզրափակչի պատասխան խաղում Մադրիդի Ատլետիկոն հյուրընկալվելիս մրցել է անգլիական Մանչեստեր Յունայթեդի հետ եւ նվազագույն հաշվով հաղթանակ տարել Օլդ Տրաֆորդում։ Կայացած խաղի միակ գնդակն առաջին կեսի վերջնամասում հեղինակել է Մադրիդյան թիմի ֆուտբոլիստ Ռենան Լոդին։ Հանդիպման եզրափակիչ Սուլիչից անմիջապես հետո Ատլետիկոյի գլխավոր մարզիչ Դիեգո Սիմեոնեն հարցակման է ենթարկվել Մանչեստեր Յունայթեդի երկրպագուների կողմից, վերջիններս նրա վրա տարատեսակ իրեր են սկսել նետել։